Անելձյա, զոքանչ, ձյա, մի խոսքով հակապեսական կոալիցիա։ Ստոպ! Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամավարացյուն սալիկները իտալական են, ու թարջ են, իտալական են, ու թարջ են, ինչ իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայ քետարի գումարդ կավելացնենք։ Կերամամարացի իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի իտալականը եւ թանուչի։ Եթե ուզում եք կարանք պարենք էլ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Չվում սարեր ու ճանապար, արջևում երկու տարի դժվար, թող ունախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզ նով է հպար, մեզ նոմ է կանգուն։ Զիմոներ ենք մենք, տոքուն ենք հոքով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզ նոմ է ծաղկուն, մեզ նոմ է անպար։ Նրամն է, չէ նրամն է։ Ինչքան ես ասում ապրում։ Չեմ վաճառում։ Դե հիմա գալիս եք ննջան ու ասեք թե ես ինչ անշանակում։ Ասում եմ աշկիսի մահունա, գիտես, մնալու ես Զորամասում ու տենց լեգենդ դառնալով սերնդե սերուտ փողածվի։ Ստեղ ավլում եմ ու վերջ։ Ահա կյանքս։ Խնդրենք թող տա։ Խնդրելով չի տա, պիտի գլխի սորկենք, ուր գլխի սորկենք կտա։ Չո հասկացա, ես ինչ անում ստեղ։ Հայ, ոտները սեպարձը։ Մե 10 րոպե որ պատինկե կսանեմ, ոտներս տնջնա, խոմս նիշ չեք նեղինա։ Բայց ասել ես, որ ուշադիր էլ եմ։ Ախի, սած է։ Մե տապշկիկը հրգիկը էնի։ Սո զեզվիսկը ձերով նորմալ տաս։ Տասք սորվիկ, հա։ Կոֆե խմող։ Ես։ Ես լավ եմ, ես եկա, թե չէ դուք ինչ դենեիք։ Ես։ Հելեք, տարեք։ Կարեք, կարեք, ձեր մատ գիտելը չկադրի։ Ես օրել ես ձեզի կոֆե ցարքեմ։ Չգիտեմ։ Բարուշ։ Ես այկա։ Մեր կոֆեն ու հետ է տակ դա դրած։ Նյան լսի բարձրա։ Դիր։
Ես թողում ասա հանգած ծեր չտաս։ Դո չէ ձերըm տալիս ինչ անե։ Մարդս խոսքի կա ախորժակ ունենաս բռնես ուտես։ Լսի լավ։ 5 րոպես գորումես վաշտի երթապը մուտքի մոտ եղավ 5 րոպեից։ Ինչի։ Դել արծը մի տունի ար։ 5 րոպես կգորաս։ Լավ։ Ինձ մնաց դա սիրիկուր։ Դա սիրիկուր հետո իմ ծերայությունը կհասնի իր տերամը բնական ավարտնյակին։ Իմն էլ 11 օրից է լեռանում։ Բայց հլը դեմը քննություններ կա։ Ես չեմ ջոգում արեիս, Մելիք Սեցյանը իսին շմոգոնից էր։ Ոչ մի վաշտում սեզ բան չկա, գիտես է։ Մենակ մեր վաշտի զորացրվողներն են արա ինչ-որ քննենվելու։ Ստեղ մենակ հմբոյի բախտն է բերել։ Երես սուս էլ մի ասա եղբինեք։ Տեղեք ասում եմ վաղ ինչ քննություն եք հանձնելու։ Իպր դու չես տալու։ Այն մարդ իմ համար մեկա գիտես, ես եթե կտրվեմ էլ դաժի իմ համար էտի չի ազդում։ Ինձ հրամանը տարը ասել ա որորը որ եկել ես, այդ օրն էլ զորացրվելու ես, վերջացավ։ Տեղեք բայց հելը չոտքի էլի, ձերնենները դրեք սրտների թելի ենգիղծ ասիք։ Պատկերցեն եմ եք ձեզ քաղաքացիական կյանքում։ Ես չէ։ Բե դու էրը։ Ես ինձ ամեն տեղը պատկերացնում եմ։ Չնայած քեզ ուրեմ հարցնում արա դու վեպշի։ Երե ես տղայնյակ, ինձ չեմ պատկերցնեմ, մոտ ես պայցերերիվ թե պատկերցնեմ են։ Երե ունցուտ, արդեն եսի էլնի իրականությունը, ենի անիրականությունը։ Հիմա որ զորացրվես, շատ դժվար կլինի դե կյանքին հարմարվես։ Հա, մի էլ ընդենք մայլադուլնելու էլի։ Չի բայց իսկականից արեն, դեմի 6 ամիսը ահավոր ալնելու, ես պատկերցնեմ եմ։ Ինչիպ գնաս, հարմարվես են կյանքին, հիշես ինչը ոնց է իրանում, ոնց ինչ է իրանում, ինչև կիլ դիմներ, միլ դիմներ, բան, դեզ դեն, վեց ամիսը կանցնելի։ Հետ է քաղաքացիական կյանքի դժվարությունն էլ էտա էլի, մեկ սկզբիցա դժվար, մեկ էլ վերջից։ Վերջը որնա։ Ո՞վ, այն աշխար գնալու վաղտերը էլի։ Այդի, շատ դժվար բանա։ Մանավանդ որ չի գիտես ուր կնգնես։ Այն աշխարի մումին դու վիլա չի կումեր ասեց։ Ես ես կլնի դու նես տիպը չես որ իթե ստեժող կնգնես։ Ադե քո դրաս կոֆեն ուրիշ ա էլի։ Սորից հետո միշտ ես կտնեմ, լավ է։ Հա։ Ատինք եք սուլացում, մի ադեմ հակնի, որ նես տնջիցավ։ Բայց ուր է իր տրել։ Ստորան էր է իր տրել։ Վաշտի արդապա մուտքի մոտ։ Ատինք եք սուր ա։ Սպասի, արի մտա մաքի մոտ։ Բայց ես ինչ եղավ չեմ ասկնալ։ Վաշտի արդապա մուտքի մոտ։ Այք ես բանալա։ Դա գնա, գնա։ Կազարմա կնաց։ Ինչ եմ սյորտս բերանդ պացել ես։ Վարուժի սարկազն է։ Հումոր էլ արել։ Ուրա պատի կետիս։ Նեղա։ Չես բերանդ պացել։ Հա, ինչ չի կարել ու հումոր անելի։ Դու ոնց էր իմ գլխից սարկեցիր մի ժամ ամեջ են անորմալին 20 անգան պաչել տվիր։ Հա, չես ուզում տակ մնաս, հա։ Էր կանա պատիկ եք սպեր։ Հա, դու կարաս չէ, ես չեմ կարա։ Հումոր իստին նա։ Տխան չեր ուզում, էլի տակ մնա։ Սպասի, սպասի, լե։ Նայ միջև զորացրվել ես իգին չեմ, դիխելոք ծարը։ Հալա բայ ախպերը խեսն է եղանումի։ Չի կարելի հումոր անել։ Դա չես տեսնի նորվա երազդ հումորի վրա ինչ իղ քնդա։ Մուշկը սանցավ է։ Հա, անես ես նեղանում, ոնց որ ինչ եմ արել որի։
Վաշտի հետ պա մուտքի մոտ։ Էս մեկը նորից վավշե սերամիդեր։ Էս մեկը հաստատ ես չեմ։ Չանցավ, չանցավ ախպեր։ Մինաս լուրջ եմ ասում, ես չեմի։ Էսենց ես հերտապահում, Մինասյան, ես լաթերով։ Երբ ես սվին դանակը տել հանում մի կոմ ես կծում, դու էլ պարկում կնում ես, չէ։ Այդ ինչ է, Մինասյան, հը՞։ Դուք կասեք կոնսպեկտ անող սերժանտներ, հը՞։ Քեզ կարգի բեր ներկայացի։ Լսում եմ։ Բա ինչ եք անում, տենց եք դարում հերթապահություն էլի։ Պես չենք տալ, պարոն կապիտան։ Չես կացա, ես իմ տեսածին, հավատամ թե քո ասածին։ Լավ է, հերթապահությունը չես հանձնելու, հլի մի օրվա մասն էլ կմտածենք, պարզա՞ն։ Ճիշտ այդպես։ Ինչ ասաց։ Նորմալ է։ Բա ինչ ասաց։ Ես էց էկուց է թող վարուշ կապցորկ է մակրի։ Հանա լուրջ ինչ ասեց։ Սեց որ էկուց հերթապահությունը չեմ ազնի։ Բանա խրխիտ են ձեղավ է։ Կոնսպեկտ պրձեր, իլ կնա կնի։ Մինաս։ Հելա կնա մինչ էր, ինչպես է կերնի։ Վերցնենք այդ հեռախոսումն է լինելու։ Իմը, քո համար դրա նմանը տոպտոշնի կճարենք, Համուջան։ Չէ, ապեր, էդի իմը կլինի, դրա նմանը քո համար կճարենք։ Լավ։ Լույսը բացվեց, այդ հեռախոսը մերն է լինելու։ Այդ ոնց։ Հնարամիտության շնորհիվ։ Ձախ, ձախ, աչ, ձախ, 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 աչ, ձախ, մեկ, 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 երկու, երեք, մեկ, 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 երկու, երեք։ Ձախ, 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 աչ, ձախ, զորացրվողներ, գիտեք, որ այսօր քրություն եք հանձնելու։ Ճիշտ այդպես։ Համարձում եք ես չէ վերաբերում։ Դե որ հրամատարեք ես բան ասել առիթավորվել ես, ես իրեն կասեմ, որ պատրաստ չես, մինչև քրնցուն չասես, տուն չես գնալու։ Հա, բայց լավ էլի, պարոն կապիտան։ Ոչ, պարոն կապիտան, որ գրեթ ուղի։ Ձախ, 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 աջ, ձախ։ Ես քեզ ամողոս ինձ ասկույս, շակ նոխուրս պես մասարել, մի բավեն արնոզիս։ Եէ, կամանց, ընգեր ջան, չես տենում կանգնած եմ։ Չէ, դու էլ չես տենում, որ ես ավլում եմ։ Արա մի հար, ես ինչ բրավիտներ ես արում, չեմ ջոգում։ Լարի, հիպա այս տերի մոտ աղպեր ես։ Հա, լավ կներեք, տղեք ջան, միամից ստացվեց։ Հատ հարսի պես էլ են են չուտ ասեց կներեք։ Բերաններս պագեց, էլի գակ։ Ապեր չէ, մենք էդ հերողսը չենք կարա վերսնենք։ Բայց պետք այա, պետք ահամում։ Հինա։ Դինը սուրը գնում։ Ապեր։ Հելը արի, էլի։ Ախպերս, մեր համույն պապն ավատացել,
տարել են հիվանդանոց։ Հիմա ուզում եք մի հատ հերախոս ճարենք, որ ցանկեք էլի։ Տենանք ո՞նց է, ո՞նց չի։ Էնա չկա։ Կարո՞ս մի հատ հերախոսը տաս զանգենք։ Ա բայց ինչքան կտևի։ Հարազատ ջան, Ջիգեր ջան, դե մեր համոյի պապն է էլի վատացել։ Շատ չի տևի։ Մի րոպե կխոսանք, երկու րոպե չի տևի, մի րոպե ամենաշատը։ Շուտ կտեք էլի։ Դե գնանք են հին պահեսների մոտ ապեր, որ համ մարդ չտեն, համ էլ համոր արխային սիրտը թափի էլի։ Բացի։ Հա, որ արխային սիրտը բացի խոսա էլի, հա, Ջիգեր ջան։ Հա բայց այնտեղ եք գնում։ Դե Ջիգեր ջան, այստեղ համոս չի կարա խոսա, կքաշվի էլի։ Դրա համար գնանք ընդ որ հանգիստ խոսանք, համ էլ կտենա որ խոսում ասեմ։ Բայց 2 րոպեից վերեք էլի։ Հա Ջիգեր ջան, հեսա որ շուտ գնանք խոսանք, 2 րոպե չէ, մի րոպեից էլ կբերեք։ Համո արի վազենք որ շուտ բերեք։ Ջուգինարո։ Կակո բայց ինչի էլի պապուս մահանա բռնեցի։ Համո ջան, այդ պահի պապու տանուն եկավ։ Արա համար այդ նրանից է, որովհետև ես պապու շատ եմ սիրում, ախպեր ջան։ Արա բայց Ջուգիր մեր ուզած հերախոսը մեր մուտա։ Բայց հիմա ինչ ենք անելու, չենք տալու իրան։ Ունի հիմար չես, իհարկե ոչ։ Հա, բայց այդ ոնց։ Արա կասենք սպաներիս տեսել վերցրել են, վերջացավ։ Այտենց կասենք։ Բա իհարկե, բա իհարկե համո ջան։ Ռշտուն, Անտոնը ֆիզոյին չի մասնակցել, որտեղ է եղել։ Չգիտեմ։ Ֆիզոն, դու ես անցկացրել ու չգիտես։ Զորամասի հերթապահը քեզ կանչել է, որ գնաս զեկուցես։ Հիմա ի՞նչ ես ասելու։ Ասում եմ ամբողջ ընթացքում Անտոնը չի եղել։ Ֆիզոյին ուր էր։ Ֆիզոյին օպետը գլուխս ցավում էր, գնացել էի լսարան պարկել էի։ Ո՞ւմ ես հարցրել։ Օպետը ո՞ւմ հարցնեի, գլուխս ցավում էր, գնացի։ Ասում եմ ո՞ւմ ես հարցրել։ Զորամասի հերթապահ ինձ կանչելա, որ զեկուցեմ։ Թե ինչի՞ չկայիր։ Ինչ եմ ասելու, հա՞։ Օպետը ասա գլուխը ցավում էր, դրա համար։ Ինչ կապ ունի։ Հիվանդերի մասնանում անունդ գրացված եղել, հա՞։ Չէ։ Անտոն, դու ինձ ձեռով ես գնալու։ Գնում եմ Զորամասի հերթապահի մոտ, գամ։ Քես սավաղը։ Սող սավաղ չի են դարել։ Տանը մեր դաչային քան սավաղ եք։ Ջան իմանաս ինչ ա եղել։ Համոս իրա պապը հետ խոսում էր, մեկ էլ հուսաշունչ պահին Գինտոսյանն ա գալիս բռնում։ Ո՞, հերախոսս վերցրել, հա։ Այ ցավը տանեմ, ի՞նչ հերախոս։ Ես քեզ խորը հոգեբանական բան եմ ասում, դες պես հերախոս։ Դա ի՞նչ խորը հոգեբանական բան։ Հերոսս տվեքի։ Հա չկայ ախպեր, որտե՞ղ իստանք։ Տարավ։ Հələ մի հատ լավ ջղայնացավ վրեքներս։ Դու էդ ինձ հետերքիրա։ Նեցանեք դու չտեսնել։ Այդ պահին հուսարատությունը խառնվել էր իրար։ Արցունքները ցից աչքերից էս թափում գլորվում էր ներքև, խիղտվում էինք տարապանքի մեջ։ Դու ասում ես նենց անեիք չտենար։ Հլա մի հատ հերախոս գոնե լիներ, զանգեինք համոյիս պապին, չարանգստանը իմ դարդը համոյիս պապինա։ Ապեր, կարող էլի հերախոս լինի մոտը, տայր մի հատ զանգենք։ Տղեք, ձեր եք առնում։ Հերոսս բերեք տակ ինձ։ Ո՞նց բերենք Ջիգեր ջան։ Գնանք Գինոսյանին ասենք, որ Գևորը իր հերախոսուն զումա, հա։ Էդ ինչ չի դարձրում։ Բերեք տակ, թե չէ մինասին եմ ասելու, հա։ Գակ, բոր մինասին ասի ինչ ենք անելու։ Պետք է մտածել, համ։ Ո՞նց, էդ չէի մտածել։ Արա ուղեղա, հո համպյուտր չի։ Չեմ կարա ամեն բան միանգամից մտածեմ, չես հասկանում։ Բարո Անտոնը։ Չգիտեմ, պարոն կապիտան։ Ո՞վ պետք է իմանա։ Քեզ են հարցնում, որ գնում են։ Թե քո խոսքը չի անցնում։ Եթե չես կարում, ասա կոչումը զրկենք քեզ։ Դե Ջոգի հրամանատարումը պետք, որ չեն լսում։
նկատողություն է ստանալու։ Դու անդրադառնալու ես զորացրվելուց վրա։ Հասկացա՞ր։ Դե տղեկ ջան, եկան ասին կլի հերոսը տա զանգենք, տվել եմ հիմել ասում են Գինոսյանը ձեռներիցս վերցրել է։ Հա, վերցրել է, թող թազեն առնեն տան։ Ասում ո՞նց վերցնեն Գինոսյանի մոտից։ Գնաս ու վազելով գանց դե։ Ասպես մեր կոկու սատ գցնա նոր է թողնես։ Կամի չէ տան։ Դե ինչքան գործեր կա անելու ստեղ։ Ու գնալով շատանում այդ գործերը։ Ինչ անես, դրա պատճառով է նկատողություն ստացա։ Ծառայության մեջ ինչքան կոչումդ բարձր եղավ, այդքան պատասխանատվությունը մեծ է լինում։ Եթե շարքային զինվոր լինեի, մենակ քո առազների համար պատասխան կտայիր, իսկ ցենց համ քո առազների համար, համ քո ջոկիդ։ Ուրեմն պիտի ջոկի հրամանատար չդառնայիք։ Դե չէ, ուղղակի պետքա ծայրեղը ուշադիր լինես։ Գիտես, աչքը թեկեցիր, վերջ, ով ինչ կուզի կանի։ Պշտուն, գնա իր կողքի վերցրու, տար թող մեր տարածքի հողը վարեն։ Լսում եմ։ Գնա կապցուրկա բավեկալ փոքրի տարածք։ Ով ասել որ ես փորեմ։ Ես եմ ասում, ավայ։ Ոպե մենակով։ Հերիքը հարցեր տաս։ Գնացիր։ Այս Մուսալյան ասեց երկու օքու։ Իրան ասնում է, թո մենական։ Պշտում։ Մի օքոլ վերցրու։ Չէ, մենականն է։ Իշի է տակտում ովա վերցրը։ Գնակ էտ հերախսը բերեք տակ էտ տղում։ Եթե իրա հերախուստը չկարանակ, բերեք մեր թազեն առնեք բերեք։ Բայց ո՞նց թազեն առնենք Վարդուս ջան։ Բայց վերցրելու չէին մտածում դրա մասին, արա։ Ձեզ երկու ժամանակ գնաք առնեք բերեք։ Բայց այդքան կարճ ժամանակ էս տալիս, ո՞նց փող ավակենք այդ կարճ ժամանակում, գոնե 10-րդ օր էլի ջիկեր ջան։ Ասացի երկու, վсё։ Բայց մա ինչ ենք անելու։ Դե այնքան կձգձգենք, միջև զորացրվենք գնանք։ Բայց կարանք այդքան ձգենք։ Հանի հարին մի հատ չխկել հերախոս կտանք, ասենք սրանով յոլա գնա, միջև քոնը բերենք տանք։ Հետո տենց կձգձգենք ախպեր, կգա իրանը որ վերսի, կտենը զորացրվեն գնացենք։ Դե ասա, մի հերախոսը կապավ էլի։ Հա, մնաց քեզ ճարենք։ Էդ իմնա։ Նա համ չեմ դիմացի ջիգեր ջան, քո համար ավելի լավը կճարենք։ Չէ, գագո, էտիկա տասի ինձ, քո համար ավելի լավը կվերցնես։ Ասացի չէ։ Եթե հենց հիմա այդ հերախոսը չտասի ինձ, գնում եմ սաղին ասեմ։ Գնում եմ Վարուժին ասեմ, որ էտի Գինոսյանը չի վերցրել։ Որ դու փորձենք չես։ Դարա ես չեմ հասկանում, քո այդ գործ բռնել չի լինում, հա՞, մերզավեց։ Չեմ հասկանում, ես սուղակի չեմ հասկանում։ Տալիս ես թե ասեմ։ Գնա ասա։ Սպասի լարը։ Սպասի բանը մոս։ Որ մերզան էց։ Այ, ես ուրիշ բան։ Համուտը բայց դու փոշմանել ես խոսքս հիշի։ Գակ ճան, մնաց քո համար ճարենք։ Սովորը չի մեկ։ Դա ես քեզ ինչ օրն եմ գցելու, կանգնիմ, հա՞։ Ռաշտո, չասեցի երկու օք կանչես։ Մենակ այսքան տարածքը քանի ժամ պիտի փորի։ Հեսա մի օք էլ կասեմ։ Դե շուտ արեք, արագացրեք, որ միշտ շարայինը վերջացրած լինեք։ Լսում եմ։ Ոպես երկու օքույի ասել, դու նենց մենակ ինձ ես, հա բերե։ Հարցերը թողում ենք վերջում։
Իհար ջան, լենստի բան եմ քեզ ասում։ Դու այն ասա հերախոսս բերել ես։ Ջիգեր ջան, ուրեմն այս համուն Գինոսյանից հերախոսը վերցրել է։ Բայց ստեղ ուրիշ մոմենտ է։ Այդ ծվոլը չէ, չի ուզում այդ հերախոսը քեզ տա։ Ոնց թե։ Բա Ջիգեր ջան, ուզում է քցի էլի այն իր պատկերացումներով։ Ասում է Նիհարին կտամ մի հատ չլաց հերախոս, թող յոլը գնա։ Եսը կպահեմ մոտս, կզորացրվեմ, հետս կտանեմ, բա։ Հեսա տղեկին ասեմ, դրակաշներեն է, ես ձեկեն էլ սպասի։ Ապրես, ապրես, Ջիգեր ջան, ճիշտն էլ դու կանես, հաստատ, ճիշտ է, ինքն իմ ընկերն է, բայց ես Նիհար ջան, պարզ քեզ ասեմ, հա, անկեղծ մարդ եմ, ես արդարության կողմնակիցն եմ, ես հանուն արդարության Նիհար ջան, ես ինձ էլ կծախեմ, բա իհարկե։ Հանգստացի զի, հանգստացի, ասա տենա մի չէ։ Պարոն գնդապետ։ Գնա լվացվի արի։ Պարոն գնդապետ, ես ռշտուն ինձ հալացում ա։ Ինչ անում։ Առավոտի ծիրիկուն ինձ հալացում ա։ Ինչքան գործ կա ինձ ա տալիս։ Պարոն Մուսայլյանն էլ ասել էր, որ երկու օգու տանեն, որ հողը բխրաստեն, դիտման վերցրել, մենակ ինձ ա տալեն։ Ինչի համար ա մենակ քեզ տարել։ Չգիտեմ, ինձ ոչ մեկ չի սիրում։ Եթե ես շարունակվի, ես ինձ վնաս եմ տալու։ Գնա լվացվի արի, բարակացրու։ Լսում է։ Հշտույան Ռշտունին ասեք, թո ներկայանա։ Ոնց թե չի ուզում տա։ Նոր ինգա գոն ասեց, ասում ուզում է իմ հերոսի իրան պահի, մի հատ անկապ խլամ հերոխոս տա ինձ։ Գնա ասա, ինչքան ուժ ունի, վազելով գաստե։ Հերոս։ Շուստրի տղա են տարի արա։ Մենակ հանգիստ կխոսաս հետը։ Ախպեր, հանգիստ խոսալ չկա ոչմ։ Ինչ եղավ այդ տղեն։ Ռշտուն, դամանատարը քեզ կանչում է։ Ինչի՞։ Չես կռահում, ինչի՞։ Ասեցի չէ, տենց բան մի արա։ Գնացել է հրամանատարին բողոքելը։ Վայ։ Մի քանի օր բան ամնացել, փոխանակ նորմալ ծառա ես գնաս, հասնես տուն, ընկել ես Անտոնի հետևից։ Լավ, գնա, գնա, տես ինչ ասում, ես կմնամ այստեղ։ Չէ լեիք տղեկ ջան։ Արի նստիլը։ Երբ ես այդ հերախոսը Գինոսյանից վերցրել։ Ես։ Համո, հանկարծ դերասանությունը չանես։ Գագոն ասել է, որ այդ հերախոսը քո մոտ արա։ Գագոն։ Հա, Գագոն։ Իբր ուզում ես դես այդ հերախոսը չտաս, անի արին արա։ Սան կստեմ քեզանա։ Արոժ ասում հանգի։ Լի չհանգի, ես կտամ կսպանեմ արա։ Հերոսը դիսեղան է, շուտ արա, շուտ արա! Արա այդ տապուկ, հմի ես կեզ ինչ անեմ արա, հեմ? Տղեկ ջան… Հելի ռանդել ես թե շուտ արա, դավայ! Կնա համո։ Սմզո ինչ ես տենեմ արա։ Ես տվացին ես ուզում տպես, ու սրավրամը հալ չկս մերելի։ Լավ էլ հեռախոս ես, կարելի է վերցնել։ Ի, հիմա էլ ուզում ես ես կես տպեմ։ Ինձանից դս բան ես պատկերացնում։ Միան արի։ Հշտույան, եթե ջոկի հրամանատարը չկարողացավ ճիշտ հրամաններ տա, եթե չկարողացավ ջոկի շուրը հավաքել, հարգանք վայելել, Ջոկի հրամանատար կոչվելու իրավունք չունի։ Դու հասկանում ես ես ինչ եմ ասում։ Չի կարելի անընդհատ մեկին ինչ-որ հանձնարարություն տալ։
Պետք է աշխատանքը ճիշտ բաշխել։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Ճիշտ այդպես։ Զինվորների մեջ հիմնական կռվի թեման է նա, մեկը գործանում, մյուսը չէ։ Այսա պետքա չլինի։ Առավոտը մի նկատողություն ստացել ես, թե չէ նորից նկատողություն կստանայր այս առարկի համար։ Հա դու այդ նկատողությունը ստացել ես Անտոնի պատճառով, դրա համար էլ այդ ձևով փորձել ես պատժել։ Էդ էլ եմ հասկանում։ Բայց եթե փորձով ես այդ ձևով մոտենաս հարցին, ես քեզ պատժելու եմ։ Ես իմ սիրելի սերժանտներին էլ եմ պատժում, դու էդ լավ գիտես։ Ազատ ես։ Լսում եմ։ Ես քեզ ասում եմ ոչ, դու ուբլյուդկ ես, դու մերզավեց ես, դու սվոլոչ ես, դու զասրանեց ես, դու շակալ ես, դու ոզնի ես, դու գագո, ասա համուջոն, ասա թող սիրտը հանգստանը, չի կերջը, դե ուշի, սվոլ, բայց ոնց որ սվոլը չասել ենք, է, սվոլը չասել ենք, հա, ուրեմ են բան չը մնած, ոս չը մնած, էլ սպասի, դու, հա, կծնողն ենք մողաց է, կծնող ես, ճիշտա, դու կծնող ես, դու, գագո, մեծ արեցիր ոչ, այդ հերախուսի ինձ մնաց, ոչ էլ քեզ մնաց, գոնե մեկն ու մեկիս մնար, չէ, դու, սվոլը չես, յա, տես չեղավ, համո, սվոլը չասել էր, ապեր, մի կրկնվեր, հաճել է չէ, ապեր, հա, սվոլը չէ արդեն ասել ենք, ապա իհարկե, հաստատ ասել ենք, չես խապում, չէ, չէ, վայ ճիշտ եմ ասում, համո, հաստատ ասել ենք, դե գնացինք, Այ աննորմալ, այդ դու լրըտ կենար? Է հա բավով ուտեր։ Այդ ես ժաննայի համար այս արկյարը։ Ես կանքրետնիքը պիտրվեմ։ Ե, պաստոր են դու ժաննայի սենց լավ ես կսեն այլ, ա? Արա դրա ինչն է լավ, արա։ Ե, ինչի շատ է լավ դեր, նեց է համով էր։ Արա դրա մեջ վաքս է իլ Թոլը սպասի, կոշիկի, վաց։ Արա բայել ինչի։ Թո։ Սևո ջան, հրաչին բերել են ապես։ Դավայ, սարմին մեջ հասնելու, շուտ արա։ Տղեք, ըմբան լրիվ սևացելա։ Սևե։ Արա, լրիվ սևցավ։ Արա, որ ասում էի հետ դու։ Who let the dogs out? Ինչ է, մեն բոն ասերց է, ինչ? Ես կենեք էլ, որ մեր մեկ երկուս չի տարնա։ Զինվորներ ենք մենք, գայլում ենք վստահ, ուշենք նա։